Ya kardeşim ben gideceğim. Şuraya kalsın, şuraya gideceğim. Ha geleyim aklını etsinler. Şuraya kalsın. Ha geleyim aklını etsinler. Es ansa çor zink dayanır intatsku. Es barçakumbe. Vole nahorti. Organakan şarnakutsunda. Suist evet, apaçutsets. Որ չի կարող լուծել երկրում կուտակված խնդիրները, ի վիճակի չի թեթևացնելու ժողովրդի հոգսը։ Ինչ ունենք այս չորս տարիների ընթացքում, ինչ պատկեր ունենք, արտագաղթի աճ, գործազրկության աճ, աղքատության աճ, հուսալքություն, հասարակության բարյալքում, սա է, եւ այս ամենի համար պատասխանատու են Koalisyayı meç ընկրկված բոլոր առանց որևէ բացառության բոլոր քաղաքական ուժերը որոնք այսօր խոսում են փոփոխություններից եւ 4 տարվա ընթացքում հասնել երկիր այս միջակի իհարկե մեծ հաշվով ոչ թե 4 տարվա արդյունքն է սա այլ նաեւ նախորդ վարչախմբի իրականացող քաղաքականություն այս գործողը շարունակում է նախորդի քաղաքականությունը որի հետևանքով Հայաստանը հայաստանում են աղքատները աղքատանում են Խորանում է սոցիալական բևեռացումը գիտեք ինչ իրավիճակը եւ եթե չփոխեն կասկած չկա եթե չփոխեն դես իրավիճակը մայիսի 6-ին այդ հնարավորությունն ունենք արտադաղթը ավելի լայն թափաստանալու Ավելի խոյանալիա բարեկական անկումը, հուսալքությունը, սոցիալական բևեռացումը։ Սա հեռանը կարող լինելու։ Եթե չփոխենք այս իրավիճակը։ Այսօր խոսում են արդարացություններից, բայց գիտենք ոչ միայն մարդունիում, ամեն տեղ առավելագույնս օգտագործում են վարչական լծակները։ Բայց ես համոզված եմ որ դա չի ազդելու մեր ժողովրդը պետք է տերկանգնի իր արժանապատվությանը մի լավ խոսք կա ոչ ոք չի կարող գերդից խլել քո արժանապատվությունը եթե դու չհանձնես եթե դու չտաս ուրեմն մարտնեցներ մայիսի 6-ին հնարավորություն ունենք փոխելու իրավիճակը դրա համար պետք է մասնակցել ընտրությունների ակտիվորեն մասնակցել Քվեարկել խղճի մտոք, ես կոչ եմ անում, քվեարկել Հայազգային կոնգրեսի օգտին, որովհետև Հայազգային կոնգրեսը, հավատացեք, ունի համապատասխան ներուժ, ունի համապատասխան կանք երկիրը այս վիճակից դուրս բերելու համար։ Այսօր մի քանի մարդ տիրացել են երկրի հայաստանը, մի քանի մարդ սեփականաշնորել են երկիրը եւ մի ամբողջ ժողովրդի դատապարտել անհուսության։ Եվ մարդել են ճշմարության։ Դեռ պետք է փոխենք։ Մա կարող եք ասել, քանի անգամ ընտրեցինք, չեղավ։ Այնքան պետք է անենք, մինչև հասնենք արդյունքի։ Ուրեմն մայիսի 6-ին բերեք բեկում մտնեք մեր երկրի կյանքում, բերեք այդ օրը, եկեք այդ օրը դարձնեք շրջադարձային։ Եվս մեկ անգամ կոչ եմ անում, ակտիվորեն մասնակցել քվեարկել Հայազգային կոնգրեսի օգտին Եվ մեր մեծամասնական կարգով առաջադրված տեխնացու յոգտի։ Շնորհակալություն։